Kristallin, Hamovjur, Patmakanah Puritz. Dimum în այսպես կոչված մտավորականության ներկայացուցիչներին, որի ունի իմի գրառումից հետո, երբ տեղադրել է ինձ համար նախկինում շատ սիրելի մաեստրոների Փելեշյանի և Չեքիջյանի նկար և ինձ անձնական նամակներով կամ զանգերով մի մասը վիրավորում էր, ասում էր, դուք անդասիրակ եք, ինչպես կարելի է 90-ից 80-ից մարդկանցից պահանջել, որ նրանք խոսեն Արցախից։ Հիմա ես ձեզ մի մասներ ասում եմ, Դենա Երաջյան մեծ մարդիկ է, նրանք շատ են հասկանում, եմ հիշեցնեմ ձեզ, Վիկտոր Համբարձումյանը 82 տարեկան էր, երբ որ Զորի Բալայանի, Սոսարքսյանի հետ միասին Մոսկվայում 90 թվականին 82 տարեկան համաշխարհային համբավ ունեցող Վիկտոր Համբարձումյանը գնաց և հացադուլի նստեց, հա, այդքան չկար, հա, Տիգրան Մանսուրյան, այդ որ ծնունդի նշել էիր, տենց հալվել էիր, բա գոնե մի հատ մոտենայիր, այդ մեր միկրոֆոնը վերցնեիր, մի հատ կոչ անեիր, համաշխարհային դեմքես կոչ անեիր, եւ նաեւ այո, մենք հաղթեցինք Վիկտոր Համբարձումյանների, Սոս Սարգսյանների, այդ ժամանակ Արցախյան առաջին Իգիթյանի, այո, Արցախյան առաջին, այո, 82 տարեկան Վիկտոր Համբարձումյանը նստեց հացադուլի, ես հո չեմ ասում, 90-որական ահռելի սովետական, այո, եւ նրանք պայքարում էին ոչ թե մի հատ Նիկոլի դեմ, այլ նրանց դիմաց հզորագույն աշխարհի հզորագույն իմպերիան էր, ես հո չեմ ասում, Չեքիջյան, Մանսուրյան, Փելեշյան, գնացեք հացադուլի նստեք, ես ասում եմ ձեզ, հայի նման պահեք, ձեզ հայի նման պահեք, ամբողջ աշխարհը ձեզ ճանաչում է, ձայն հանեք, ես ձեզանից հո չեմ ասում, հացադուլ արեք, չէ, ինչպես անում էր Վիկտոր Համբարձումյանը, Սոս Սարգսյանը, ինչ ելույթ Զորի Բալայանը, ինչ ելույթ որ Գորբաչովի առաջ ունեցավ Իգիթյանը, Հենրիկ Իգիթյանը, ասում ենք ընդամենը համաշխարհային մեծություններ եք, ձեր մասին Փելեշյան, քո, այո, միչեւ հիմա է, քո մասին աշխարհի խվելինին է խոսել, դուք կլասիկ եք, դուք լեգենդ եք, դուք կարող եք այսօր այնպես ընդհանրը մի խոսք ասել, հա, այդ ինչի հոլիվուդյան դերասանները, հա, հոլիվուդյան դերասանները, այդ ինչի Էմիլ Կուստուրիցյան կխոսի Արցախի մասին, ես պրոբլեմների մասին, նա նաև Արցախի մասին, ամբողջ արդեն դուք գիտեք, ուզում եմ ասել հիմա դրա մասին արդեն կարելի է խոսել, երբ որ մի հատ տականք կար Եվրոպայի խորհրդում Մելիսա Մարկովիչ եւ Սարսանգի ջրամբարի հետ կապված նախագիծ էր բերել, Էմիլ Կուստուրիցյան արեց առավելագույնը, իհարկե ադրբեջանական լոբին այդ մի դեպքում հաղթեց, բայց Էմիլ Կուստուրիցյան իր բոլոր գործերը թողած, ամբորդեն իր ազգակիցն էր այդ դիժվածքը, Մարկովիչը, փորձեց անել առավելագույնը այդ նախագիծը տապալելու համար, բա ուր եք դուք, ես չեմ ասում հացադուլ արեք, ես ասում եմ ընդամենը ձայն հանեք, կոչ, ձայն հանեք, այնտեղ 30,000 երեխա շրջափակման մեջ է, այնպես որ այդ օրինց ինչ որ դասեր եք տալիս, ինչ որ հա դասիրակությունից եք խոսում, ասում եք դե մեծ մարդիկ են, ինչ անեն, ինչ կարան իրանք անեն, հա, բայց մեծ մարդիկ լավ էլ իրանց ծնունդները լշում են, լավ էլ իրենց հոբելյանները նշում են, լավ էլ Նիկոլ Փաշինյանի Պեչենի փարթիներին լավ էլ մասնակցում են, հա, Պեչենի փարթիներին, այո, այդ ամեն ինչը կարողանում են անել, ես էլի եմ ասում, ես խոնարհվում եմ իրենց բաստակի առաջ, բայց պատմությունը իրենց այս լրությունը չի ներելու։